Ողջույն, հարգելի ռադիո լսողներ, ուրախ եմ կրկին ողջունել ձեզ։ Ես Լուսինե Մուրադյանն եմ եւ ձեզ հետ միասին այսօր բացահայտելու ենք հերթական հաջողության նոտան, մոտիվացվելու ենք, այո, ոգեշնչվելու ենք եւ պատրաստ ենք լինելու նոր գործերին։ Ներկայացնեմ միանգամից իմ զրուցակցին, For You.am-ի տնորեն Լևոն Գալստյանն է, ողջույն։ Ողջույն, Լուսնե։ Լևոն, բարի գալուստ հանրային ռադիոյի ուղիղ եթեր։ Ես հուսամ մենք սիրուն ճամփորդություն կիրականացնենք եւ կփորձենք հասկանալ ինչպես է ստացվել, որ գյումրեցի տղան հայտնվելով Երևանում կրթության նպատակով հետ մնացել է այստեղ, դիրքավորվել, հիմնավորվել եւ այսօր ունի նաեւ կայուն բիզնես ու կարող ենք համարել հաջողակ։ Հաջողակ դուք ձեզ համարում եք, օրինակ ես կողքից դիտարկում եմ եւ ինձ թվում է, որ այո, դուք հաջողակ եք։ Ես կարծում եմ կյանքի ամեն մի փուլում պետք է քննադատել ինչ ոնց որ էտապ ես հասել, ինչ փուլի ես հասել։ Չէ, դժվարանում որ ասեմ հաջողակ, բայց տեսնում եմ, որ լիքը տեղ կաճելու, կրթվելու, սովորելու ու իրոք ծեր դառնալու հաջողակ։ Բայց մի րոպե, հաջողակ կարող է լինել, ինչպես դուք եք ասում, յուրաքանչյուր փուլի համար հաջողակ եք, բայց դա դեռ չի նշանակում, որ վերջ։ Պիտի շարունակենք, գնանք առաջ։ Հիմա այս պարագայում, եթե նայում ենք, ձեր հաջողության գրավականը, ձեր բնավորության որ գիծն է, որ ապահովել է։ Օ՜, հա, հետաքրքիր է, խառնվածքի հետ կապված։ Ինչ բարդ հարց եք տալի ու համեմատ շատ հետաքրքիր։ Կարծում եմ թիմում մարդկանց հետ շփվելու կարողությունը, հա, ես ինձ սովորացրել եմ լինել համբերատար։ Սովորացրել եք։ Հա, ստացվել։ Կարծում եմ, հա, ուրիշները ավելի լավ կասեն, բայց ես հասկացել եմ, որ եթե ես ուզում եմ թիմ համակարգեմ, որ մարդիկ իմ հետ ուզենան աշխատեն, իրանց հետ պետք է, իրանց պետքա շատ հաճելի լինի իմ հետ աշխատելը, ու այդ պետքա լինի օրգանիկ, պետքա լինի բնական։ Ու քանի որ աշխատանքի մեջ շատ է խնդիրները, իսկ դրանք ոնց որ անխուսափելի են, պետքա իրանց նկատմամբ շատ տոլերանտ լինել, որպեսզի միջավայրը ոչ թե դու ամեն անգամ վատացնես, այլ դու լինես այն մարդը, որ պետքա միջավայրը կայուն պահի, հա, հարթեցնի խնդիրները։ Հա, պետքա ոնց որ միշտ այդ խնդիրները, պրոբլեմները միշտ դեպի լուծման կնան, հա, այսինքն հենց որ խնդիրը բարձրացվում է, մենք պետքա հասկանանք, թե այդ խնդիրը ոնց պետքա լուծենք, հա, ու դրա համար պետքա էմոցիոնալ ստաբիլություն պահել, որ այդ ամենը ստացվի։ Պետք են շատ լավն է, իսկ ոչ այդ համբերատար չեք եղել, ասացիք։ Ես կարծում եմ, որ այդքան էլ չէ, չի ասի, թե ես շատ արագ բռնկվող եմ եղել, բայց չի ասի, որ այնպես եմ եղել, ոնց որ հիմա եմ, հա, ու ես ոնց որ ամեն հաջորդ տարի, հա, կարելի ասել, երբ որ հետ եմ նայում, ուզում եմ այդ ստաբիլությունը ավելի շատ լինի, այսինքն այդ հարցականն է կա, որ նաև դու այդ ուրախությունը սենց wow chill-նում, հա, այսինքն դու միշտ ինչ-որ սենց ստաբիլ վիճակում ես, այսինքն եթե մի հատ լավ բան ա, դու ինչ-որ ներքուստ կարող ա ուրախանաս, բայց ինչ-որ սենց էմոցիոնալ բում չես ապրում, հա, ու նույնն էլ հակառակը, որ ինչի մեջ խնդիր ա լինում, դու միանգամից ինչ-որ ստրեսի մեջ չես ընկնում, այլ այդ ստրեսը մաքսիմալ ճնշում ես, էլի սենց։ Բայց չէ, որ մարդկանց էմոցիաները պարտադիր անհրաժեշտություն են, այդ wow-ները պետք են մեկ-մեկ, չէ՞։ Այդ ես ասում եմ բան, անձնական դաշտում, հա, ստացվում է։ Համեմատաբար, հա, համեմատաբար, հա, առաջ շատ ավելի քիչ է ստացվում, ինձ թվում է ինչքան ավելի շատ լինում ես ոնց որ աշխատանքի մեջ, բիզնեսի մեջ, այդքան հասկանում ես այդ տարբերությունը, հա, որն է աշխատանքային վիճակը եւ որն է ոչ աշխատանքային վիճակը, ու կարողանում ես տարբեր, եթե հետ նայեմ 3-4 տարի երևի թե գրեթե իմ համար նույն միջավայրն էր, հիմա փորձում տարանջատել, երեխեքը մեծանում են, մեր, ասենք, այսօր էդ էլ նաև ազդում է, որ դու ընտանիքը արդեն մի քիչ ուրիշ ռակուրսից ես նայում, իրանք ուրիշ հետաքրքրությունների են, ուրիշ ոնց որ տարբեր ոնց որ կյանքեր լինի, հա, մի կողմից ասած, ու դու պետքա իրանք տարբեր վերաբերվես, երբ որ դու ինչ-որ աշխատանքային հարցեր ունես, իսկ այդ դրանք միշտ են, ու երբ որ դու գնում ես տուն, պետքա այդ ամեն ինչը ինչ-որ մի ձև։ Բայց չէ, որ տանը կա էակ, որը անմիջական կապ ունի եւս աշխատանքի հետ։ Ձեր կնոջ մասին է խոսքը։ Այդտեղ էլ ինչ են կարել։ Ինչ է կարել։ Մենք 14 թվից իրար հետ գործ ենք անում, մինչև ֆորյուն էլ 18-19-ին հասկացանք, որ նույն գործի վրա իրար հետ չենք աշխատում։ Նույն գործի, ասեմ, նույն պրոյեկտի, հա, պայմանական ինքը նույն ֆորիում կարա մի position անի, ես ուրիշ position, մենք միասին պիտի չաշխատենք, նույն
փոքրիկ նախագծի իմաստով ասեմ, հա, ասենք, չգիտեմ, ինչ որ մարքեթինգային արշավը, հա, այդ մարքեթինգային արշավի վրա երկու որոշող պիտի չլինի, որ ես լինեմ ու ինքը լինի։ Դա փորձ ցույց է տալիս, որ անձնական կապը խիստ խանգարում է աշխատանքային հարաբերությունները։ Այստեղ օբյեկտիվությունն է կորում։ Ավելի սուբյեկտիվ է դառնում որոշումների ընթացքում։ Ոչ միայն, բայց այդ թվում համ սուբյեկտիվ է դառնում, համ երբ որ դու այդ մարդու հետ անձնական կապ ունես, դու ես իմ տեսանկյունից ասեմ, որ ես միշտ այդ ֆիդբեքը Տաթևից ու մնացած մարդկանցից ստացել եմ, ես իրանցից մի քանի անգամ ավելի շատ եմ պահանջում արդյունք, քան ուրիշ թիմակցից պահանջը սենց էլի չարգելքավոր։ Հա, ոնց որ ինքը իմ համար պետք է լինի գերազանցություն ու ես իմ չափանիշներով եմ չափում, որ չէ, դու պետք է SSSS ամենը հաշվի առ ցներ, բայց ամեն մեկը տարբեր ենք, էլի։ Բայց Տաթևը կանացի հմայքը չի օգտագործել երբևէ գործում իր գաղափարը առաջ տանելու համար, օրինակ։ Դա էլ հիմա միշտ են օգտագործում։ Միշտ է լինում։ Հա, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ մի քիչ դժվար է, էլի։ Ես նաև ուրիշ մարդկանց օրինակներ եմ նայում այս շրջապատում, ու շատերն են գալիս դրան, որ մենք կարող ենք նույն միջավայրում աշխատել, բայց ամեն մեկս մեր պոզիցիայով, հա, առանցին ոնց որ դուք ես մասի պատասխան տնեք, ես ես մասի պատասխան տնեմ։ Դա չի քննարկում առօրյական աշխատանքային։ Միշտ քննարկել ենք այդ 19 թվից հետո որոշվածա, որ կան աշխատանքային ժամեր։ Տանը չկան աշխատանքային ժամեր։ Եթե քրիտիկական հարց չի, չենք քննարկում։ Հակառակ դեպքում, Լուսնե ջան, դու ամբողջ օրը քննարկում ես այդ, այսինքն դու քո անձնական ամենը թողնում ես, անձնական հարաբերությունները տուժում են այս պարակայի միջով։ Ակամայից է տենց է լինում, ակամայից, հա, այսինքն դե ոնց է, հիմա մարդիկ տանը ինչ որ բանից խոսում են, հա, դու հիմա պատկերացրեք, ունես մի հատ թեմա, որը միշտ ակտուալ է։ Դե մեր տանն էլ է աշխատանքային պես է ստացվել, որ ամուսինս ու ես նույն ոլորտից ենք, ու ձեր ասած տարբերակը։ Հենա ոլորտը ոչինչ, հա, երբ որ ինչ-որ թեմայից ես խոսում, բայց երբ որ ամիջական աշխատանքային process-ից ես խոսում, մեր փորձը ցույց է տալիս, որ չի ստացվում։ Վստահ եմ, ինչ-որ մարդկանց մոտ ստացվում է, բայց ամեն դեպքում։ Չէ, ինձ թվում է միևնույնն է տուժում է ինչ-որ չափ այդ առումով։ Այո, հետաքրքիր թեմա բարձրացնեցինք։ Ես նկատել եմ վերջին տարիներին հրաշալի մի տենդենս, երբ ամուսիններով են փորձում ինչ-որ բան հիմնել, ու այնպես չի, որ մի տղամարդն այդ ծանրությունը վերցնում իր վրա, կինը թե ութիկունք է ամուսնուն, ամուսինը թե ութիկունք է կնոջը, եւ փորձում են միասին ստեղծել ինչ-որ սիրուն գողտրիկ բան, որը հետագայում դառնում է նաեւ իրենց, այսպես ասած, գեղեցիկ բարեկեցիկ կյանքի հիմքը։ Այս պարագայում այդ սիրուն կողմը ներկայացրեցի, բայց կան նաև բացասական հատվածներ, որտեղ արդեն գեղեցիկ ռոմանտիկ հարաբերությունները ինչ որ չափ դուժում են։ Այ նաև մի հետաքրքիր բանի եմ եկել, որ զույգերը պիտի հավասարաչափ աճեն, իրար հետ պիտի աճեն, որ միշտ իրար կողք կողքի ձեռք բռնած քայլեն, եւ դա օգնում է բազմաթիվ խնդիրներ ուղղակի գցել յետին պլան կամ ուղղակի հեշտությամբ լուծել։ Այ ձեզ մոտ հաջողվում է տանդեմը պահել։ Ինչ լավ հարցեր եք տալի հետ։ Հետնել ասում եմ մտածելու առիթա տալիս։ Հա, բայց իհարկե։ Ես այդտեղ մի քիչ այլ կարծիք ունեմ, որ անպայման չի, որ զույգերը այդ աճ կարիերա աճ, ասենք թե աշխատանք, կարիերայի մասին չի խոսքը, ներքին չէ, այդ մասով լրիվ համաձայն եմ ես թեման կարիերայի հասկացա, բայց որ սկսել եմ կարճ ասեմ, այդ մասով ես օքեյ եմ, որ ամեն մեկը ինչ որ մի լեվելի հասնի, հա, ու ոչ մի ձև չհամատենք, թե ես գիտես բանը էս կան մենեջմենտից եմ հասկանում կամ էս կան մարքեթինգից, առհասարակ համեմատություն ես կյանքում լավ բանի չի վերում։ Այո, իսկ այդ մասով, հա, կարևոր է, այ հենց այդ մասով, որպեսզի մարդիկ այդ էմոցիոնալ զարգացվածության, կրթվածության նույն լեվելի լինեն, պետք է այդ մարդիկ իրար հետ շփվեն։ Ուհ։ Որպեսզի ժամանակ անցկացնեն իր։ Պետք է իր ժամանակ անցկացնեն, բարի ամենապարզ իմաստով, հա, ժամանակ անցկացնելու շփվելու, նույնը ասենք երեխեքի մասին է, հա, ոնց որ որպեսզի ուզում ես երեխեդ ինչ-որ բանի հասնի, դու պետք է քո ժամանակից մի մասը կտրեստաս այդ երեխուն, էլի։ Հայտնի անեկդոտ հիշեցի միայն վերջը, ասում եմ շփվեցինք, բարձվեցինք, լավ մարդ էր։ Հա, հիմա դրա համար, որ ինչքան շփումը շատ է լինում, այդքան դուք նույն վալնայի վրա եք լինում, էլի, ու նաև շփվելն է ավելի հեշտ լինում, կարողանում եք ինձ էմոցիոնալ վիճակի կակ, որ խնդիրները իրար հետ պարզ քննարկեք, հա, վերլուծեք, որպեսզի բոլորս, ես ոնց եմ մտածում, այնակ հիմա մենք ոնց մի հատ կյանք ենք ապրում, ու ես պատկերացնում եմ, որ իմ ամեն հաջորդ օրը ես պետքան ինձ սարքեմ, որ ապագան ավելի լավ լինի։
Այդ նույնը վերաբերվում է անձնական հարաբերություններին, այսինքն եթե մենք ամուսիններ ենք, ինչ որ մի հատ հարցի շուրջ իրար հետ ընդհանուր հայտարարություն չենք եկել, մենք այսօր գործ ենք անում, որ վաղը լավը լինի։ Ու տենց ամեն անգամ նշանակում է, որ 5 տարի, 10 տարի հետո մենք ավելի լավ, ավելի ներդաշնակ ենք ապրելու, քան հիմա ենք ապրում։ Ու ես էլ նկատում եմ, քան օրինակ մենք 13 տարի ամուսնացած ենք։ Այդ 13 տարվա մեջ ոնց որ ես այդ տենդենսը տեսնում եմ, որ մենք աստիճանաբար այնպիսի վիճակ ենք գալիս, որ մեր կյանքը ավելի հաճելի ենք անցկացնում։ Ներդաշնակ ավելի էսպես է։ Ավելի իրար հասկանալով, ավելի քիչ խնդիրներով, երբ ինչ-որ մի հատ խնդրեմա լինում ընտանիքում, որ մենք նկատում ենք, որ այդ կերկնվում է հաճախ, ուզում ենք հասկանանք, ինչ որ մեկից մոտ ուրեմն պատրաստ չի այդ փոխելու, հա, որ այդ նույն խնդրեմը կերկնում է, որովհետև ըստ լոգիկայի 1 2 3 4 տարիներ հետո այդ ամեն ինչը պետքա չլինի, նույն խնդիրը պետքա չկերկնվի, այլ նոր խնդիրներ օքեյ է կարան լինեն։ Դե հա, իհարկե, ժամանակային, այսպես ասած, մարտահրավերները, մեր փոփոխությունները, հետաքրքիր բան ասացիք, միմյանց հետ ժամանակ անցկացնել ու իրար լսել։ Ինձ թվում է ժամանակակից մարդու ամենակղավոր խնդիրներից մեկը լսել, չլսելու։ Այդ նույն խնդրեմն է ես իմ մոտ եմ նկատում, ու ես երբ որ նկատում եմ, սկսում եմ այդ մասով բան անել, ինչ որ գործ անել, օրինակ ասենք սոցիալական ցանցերը իմ մոտ համանափակում եմ։ Իմ մոտ հիմա հեռախոսով լիմիտ է դրած, դա օրը 15 րոպեն է, 15 րոպեն ծավալ։ Դժվար առաջ 2 ամիսն է։ Հետո հեշտալն է։ Բայց չոր ձեր աշխատանքը անմիջական կապ ունի նաև սոցիալական ցանցերի։ Ինչ ժամանակ մտնում ես այդ աշխատանքը տանում ես, դուրս ես գալիս, հա։ Իսկ մոնիտորինգի եւ այլ հարցերի հետ կապված այլ մարդ է անում եւ դրա կարիք չկա, որ դուք նաեւ ուսումնասիրեք։ Ես անմիջապես հա այդ մասով չեմ զբաղվում, բայց այդտեղ խնդիրը սոցիալական ցանցերում ժամանակ սպանելու մեջ է։ Երբ որ դու այնտեղ գործ ես անում, դու նաև մտքով քեզ չի տանջում, այդ որովհետև դու ինչ-որ գործ ես անում, հա։ Կապ չունի որ հարթակում ես այդ գործը։ Հա, կապ չունի որտեղ ես, հա, հիմա TikTok-ը լինի, Instagram-ը թե Facebook-ը լինի, բայց երբ որ դու մտնում ես, զգում ես, որ ժամանակը դու հիմա սպանում ես ինչ-որ կոնտենտ սպառելով, որը քեզ ոչինչ չի տալիս։ Այդ բանալի բառը ոչինչ չի տալիսն է։ Չէ՞ որ կարելի է այդ նույն հարթակներում գտնել այնպիսի կոնտենտ, որը քեզ իսկապես տալիս է հրաշալի ինֆորմացիոն բազա։ Եվ ես մեկ-մեկ բռնում եմ ինձ այն մտքի հետ, որ ես այնքան բան սովորեցի 5 րոպեում։ Այս դեպքում արդեն ճիշտ ընտրություն կատարելն է։ Իմ դեպքում օրինակ բարդա, Լուսնե ջան, ես օրինակ իմ համար պիտանի կոնտենտը YouTube-ով եմ նայում։ Հա։ Չեմ նայում օրինակ Facebook կամ Instagram-ով, որովհետև երբ որ ես մի հատ պիտանի եմ նայում, հետո 4 հատ ոչ պիտանի եմ նայում, ես չեմ կարող մենակ այդ կոնտենտը բռնեմ, հա։ Հասկացա։ Ես մտնում եմ ինչ-որ մարդկանց story-ն եմ նայում։ Իմ համար ոչ պիտանի է, հա, ոնց որ այդ դատան։ Իմ մոտ ուղղակի փոխանակ ճիշտ բաների վրա մտածի, նայում եմ թե ով որտեղ է գնացել, ինչ արել։ LinkedIn եմ աշխատում մտնեմ, որ որպես գոնե մի քիչ ավելի պրոֆեսիոնալ, որպես ինքը network կլինի, որտեղ անձնականը քիչ է, հա, sense։ Իդեպ LinkedIn-ը բավականին աճել է բիզնես միջավայրում աշխատողների համար, ճիշտ եմ թե ոչ։ Հա, հա, իհարկե։ Ինքը գնալով ավելի աճում, հա։ Այդտեղ այդտեղի կոնտենտը սպառած չես կարողանում ասես, որ այդ զուրա, որովհետև ինչ որ գիտելիք է ստանում, էլի ինչ որ իվենթի մասն ես իմանում, մասնագիտական ոնց որ network-ը դառնում, էլի։ Տարանջատել, զգալ, լսել, զրուցել, լինել անկեղծ մաքսիմալ, տընց միշտ եղել է ձեզ մոտ, թե տարիների ընթացքում եք կարողացել հասնել այդ արդյունքին։ Չէ, միանշանակ չի եղել, այդ երկար աշխատանքա պետքա համբերատար լինես։ Նայ վտեղից էլ է գալիս իմ համբերատարությունը, որ պետքա համբերատար լինես, որտեղ երբ որ դու անհամբեր ես, միշտ վերջում արդյունքը չես ստանում, հա։ Այդ երկար ոնց որ ժամանակ է, ես տենց եմ վերաբերվում, էլի։ Այսինքն առաջնորդվում եք դանդաղ, բայց հաստատուն քայլերով սկզբունքի հետ, սկզբունքով։ Այդ դանդաղ բառը կարանք հանենք, ասենք հաստատուն քայլերով, կստացվի դանդաղ, թե արագ, այդ մենք չենք ազդում իրա վրա։ Բայց չեք շտապում։ Հիմնարար գիտելիք եք ուզում ձեռք բերել, որը բաներ կա, որը որ պետքա ձևավորվի, հա, երբ որ ինչ-որ մի բան պայմանավորվում ենք, թե աշխատանքային, թե անձնական միջավայրում, մենք հասկանում ենք, որ դրա համար ժամանակ է պետք, որ մեր ուղեղը ոնց որ կատարան, հա։ Հակառակ դեպքում մենք կարող ենք մի օրում ամեն ինչ պայմանավորվենք ու տենց էլ լիներ, հա, բայց հաճախ մարդիկ հաջողում են իրենց խենթ ու խելար գուցե առաջին հայացքից անիրական թվացող գաղափարներում եւ ստեղծում են յուրատեսակ մի աշխարհ, որը իրենց ապահովում է նաեւ ոչ միայն ներքին հոգեպես բավարարվածություն, այլեւ կայուն բիզնես եւ բարեկեցիկ կյանք։ Մարդիկ կան, որ ամեն ձեզ փորձում են, տարատեսակ գրքեր են կարդում, ինֆորմացիա են ստանում, որ որոշում են ինչ-որ բիզնես անել ու իրենց մոտ չի ստացվում։ Այստեղ ըստ ձեզ ո՞րն է հիմնական պատճառը, որ այն մեկի խենթ գաղափարները իրականանում են, այս մյուսի մոտ, որ ավելի ստաբիլ գաղափար է, չի ստացվում։ Էլի շատ լավ հարց է։
ձեր հարցերը շատ լավն են։ Շնորհակալ եմ։ Ես չեմ կարողանա մի պատճառ բերել, բայց ես կփորձեմ իրան պատասխանել ընդհանուր իմ տեսակետը ոնց է, որ կան շատ ազդակներ արտաքին, որը որ մենք չենք կարողանում կանխատեսել եւ նաեւ ժամանակի տվյալ պահին չենք կարողանում տեսնել։ Հիմա փորձեմ մի քիչ ավելի բարձ ասել, հա, հիմա այսինքն, երբ որ դու ինչ-որ մի հատ իդեա ունես, առաջի հաջողության sense ասած հույս ենա, որ դու լինես ճիշտ ժամանակում ճիշտ տեղում։ Բայց ոնց գաց, որ ընց այդ պահն է։ Ես իմ կարծիքով կարող է ինչ-որ մարդիկ, ովքեր մեծ հետազոտական թիմեր ունեն, մեծ ռեսուրսներ ունեն ու ինչ-որ մի բան են սկսում, իրանք շուկային ուսումնասիրում ու հասկանում են, բայց ասենք սովորական մարդու համար, որ ինքը ինչ-որ մի հատ իդեա ունի, իր մոտ կամ ստացվում է ճիշտ ժամանակին ճիշտ տեղումն էլ կամ չի ստացվում։ Ու տենց բազմաթիվ օրինակներ կան, հա, նաև հայտնի մեզ հաջողության ու ոչ հաջողության։ Եվ մյուսը արդեն այդ տարբեր հանգամանքներն է, հա։ Մենք այսօր ոնց որ իրար հետ խոսում ենք, ինչ որ մարդիկ մեզ լսում են։ Հիմա կարող է ինչ որ մեկը, ով որ մեզ լսում է, վաղը մեզ մի հատ այնց աշխատանքային գործնական առաջարկ կանի, որ այդ ֆորի համար սենց շատ ուժեղ պրառիվ կլինի կամ չի լինի։ Իսկ մենք այդ չենք կարող։ Այսինքն, մեկը, որ անպայման պետքա քո պատկերացրած միտքը լինի այդ պահին ժամանակային, հա, ժամանակավրեպ չլինի, ու մյուսը հանգամանքներն են։ Սկսած մեր բնավորությունից, մեր խառնվածքից, այն մարդիկ, ովքեր մեր շուրջ են հավաքվում, հա, սենց։ Իսկ եթե երկու բառով ասենք համամիտիկ, այդ մտքի հետ որ ասում է լինելու բանը լինելու է։ Չէ։ Չէ, օրինակ տեսեք, հետաքրքիր մի բան ասեմ, երեկ իմ գործարար ընկերներից մեկի հետ էի զրուցում եւ ասաց, որ մի հետաքրքիր բիզնես գաղափար ծախողել է, այն պարակային, որ դժվար էր դա ծախողել։ Ասաց, ես դեռ վերադառնալու եմ այդ բիզնեսին, այդ գաղափարին ու ես դեռ անելու եմ։ Բայց ես ծախողել եմ եւ դա ինձ համար մի լավ դաս էր։ Ահա։ Ես փորձառություն ձեռք բերեցի ու ճիշտ էր, որ ես ծախողել եմ։ Այս պարակայում այդ ֆայլերին ինչպես եք վերաբերվում, դուք ձեր ծախողումներին ինչպես եք վերաբերվում։ Այն նախորդ հետ հաստատ համաձայն չեմ լինելու բանը լինելու է, ասեմ ինչի, որովհետև այդ ինձ կաշկանդում է, ասենք եթե լինելու բանը լինելու է, մենք այսօր նստած ինչ-որ բան ենք անում, այնինչ լինելու բանը լինելու է, այդ տեսանկյունից նայած եմ ասում։ Զլեմ հետաքրքիր հոգեբան մի կա, իր տեսանկյունից էլ այսպես է ասում, իրականության շատ տարբերակներ կան, դու չես կարող փախնել այդ իրականության տարբերակից, բայց դու կարող ես այդ իրականության տարբերակներից մեկը ընտրել։ Անտոնացի, այդ մի քիչ ուրիշ մոտեցում է, հա։ Միգուցե տենց, հա։ Օրինակ, պատկերասրահում այդ սրահի նկարները դուրս չեն գալիս, դու չես կարող այդ պատկերասրահը այնպես անես չլինի, բայց դու կարող ես սրահը փոխել, գնալ այն մյուս սրահ, որտեղ նկարները քեզ դուր են գալիս, այդտեղ համամիտեք էլ։ Հա, հա, հա։ Այդ իմ համար ավելի հասկանալի է, իմ ուղեղի համար ավելի հասկանալի է, հա։ Ինչ վերաբերում է ֆեյլերին, դե ես վստահ եմ, որ ինքը մեր կյանքի կարևոր կտորներից է, հա։ Ու նաև հենց աշխատանքային միջավայրում, գործնական միջավայրում խիստ կարևոր է, որ դու սխալվես, այդտեղ մի քիչ թյուր պատկերացում կա, խոսքը գնում է նորբան փորձելու, սխալվելու մասին, խոսքը չի գնում ամեն օր նույն սխալը անելու մասին, հա։ Չէ, դեպքեր կա, որ մարդիկ ասում են, բա ոնց սխալվելը խրախուսում ես։ Չէ, երբ որ դու ինչ-որ նոր բան ես փորձել ու այդ նոր բանը փորձելու արդյունքում ինչ-որ սխալներ ես արել, այդ շատ նորմալ երևույթ է։ Կան ընկերություններ, որ մշակույթում ասում են, պիտի սխալվես, երբ որ իրանք շատ միտված են ինովացիա, օրինակ մենք որ Forion նոր էինք սկսում, մենք հենց այդ բանն ենք, քարոզն ենք անում, ասում ենք, փորձեք սխալվեք, որովհետև մենք նոր սկսում ենք, մենք չգիտենք ինչ հա դառնալու, ծաղիկ ենք վաճառելու, տորթ ենք վաճառելու, ռիսկային է շատ, հա, իհարկե, դե այդ է ոնց որ բարձր ռիսկային ու հավանականությունը, որ կարա միտեղ մի ուղղությամբ պրառիվ ունենաս, էլի, մենք դες տարբեր բաներ փորձում ենք, մեկ է զգացինք, որ ծաղիկի մեջ կարա հաջողություն լինի, մինչև այդ լիքը բան փորձել ենք, ֆեյլ ենք արել, չէ՞ ստացվի, այդ մեկը փորձենք, մեկը տեսանք, որ ստացվում է, ու սկսեցինք ցույց դրա վրա գնալ։ Մտեղ բան է կա, որ շատ մարդիկ ասում են, այս Պարետոյի օրենքը 80-20-ի, դա էլ է հետաքրքիր։ Ես իմ մտքում գիտեմ, որ եթե ես 10 բան փորձում եմ, լավագույնը 2-ը պետք է աշխատի։ Այդ լինի չի աշխատել։ Այդ լինի մարքեթինգային արշավ, այդ կարալին թիմակից գտնել, այսինքն որ հիմա մի հատ նոր մարդ է եկել, ու արդեն ապրիորի գիտես, որ կարա այդ մարդու հետ չստացվի, դու պետքա միշտ փնտրես, ու երբ որ մի 10 անգամ փնտրես, մի 2 անգամ ստացվի, այդ լավ է։ Հա։ Ձեր մանկության երազանքը։ Օ, ես դից անհետարկիր մարդ եմ։ Շատ անկեղծ եք։ Լավ, ինչ էիք երազում դառնալ։ Ահա, ես իմ տեսակով ստաբիլություն սիրող մարդ եմ։ Չնայած որ այդ ստաբիլությունը իրականում չկա, բայց իմ հոգու խորքում ես միշտ
փոքրիկ նույնիսկ դետալների մեջ միշտ ստաբիլություն եմ մանեկել, էլի։ Չնայած շատ ժամանակ ես իմ ձեռքով այդ ստաբիլությունը ոնց որ քանդում եմ, հա, ինչ որ ռիսկային քայլերի եմ գնում, որ այդ չլինի։ Ես երևի պես երազան դժվարանամ ասեմ, ես պատկերացել եմ, որ ես ինչ որ սենց ստաբիլ ինչ որ աճով աճեմ կյանքում, ինչ որ բաների հասնեմ, այդպես դիֆոլտ ստանդարտ առանց։ Բա ոնց ընտրեցիք մասնագիտությունը, կրթություն, որ պիտի գնայիք արդեն ինստիտուտ, հա, օրինակ, ինչպես եք կամ պատանեկության տարիներին ձեր մտքով անցնում էր, այսօր այս դիրքը կունենաք արդեն։ Ես երևի թե իմ ոնց որ գիտակից կյանքը, որ ես հասկացել եմ, որ ես որոշում եմ գնում եմ առաջ, այդ տենց մի 19-20 տարեկան եմ եղել։ Մինչև այդ, երբ որ ես ինստիտուտ եմ ընդունվել, համալսարան եմ ընդունվել, ես չեմ Որ բաժինն եք ընտրել։ Ես հիդրոտեխնիկ եմ, ջրային համակարգերի շինարարություն եւ շահագործում։ Ինչու հենց այդ բաժինը գնացիք։ Որ շատ երկար չասեմ, ուղղակի հարմար էր։ Հա։ Այդ տեսանկյունից, հա, որ շինարարություն էր, ես մաթեմատիկա սիրում էի, գծագրություն սիրում էի, այսինքն։ Գնացիք են խորտ տվել։ Իրանք ավելի շատ, հա, կարելի է տենց ասել, ոչ պարտադրել, բայց կարելի ասել խորտ տվել։ Դե մենք ոնց որ ես նաև իմ պապիկը եղել է պոլիտեխնիկում ֆակուլտետի դեկան 20 տարի, ասենց ոնց որ դասախոսի ընտանիքից եւ այլն տենց է։ Գյումրի հաճախ եք գնում հիմա։ Հիմա մի քիչ քչացել է, բայց աշխատում եմ, որ գոնե ամիսը մի քանի անգամ գնամ։ Չէ, կարոտում։ Կարոտում եմ։ Հա, այն Գյումրին ձեր պատանեկության ու հիմիկվա Գյումրին կտրուկ տարբերվում է։ Ահաքին, հա, ես միշտ որ գնում եմ, բանը, հատկապես որ հիմա տենց մի ամիս կարող գնացած չլինեմ, միշտ նոստալգիա եմ ապրում, գնում փողոցներով, պատտվում եմ շուտ տեղերով։ Այստեղ կան փողոցներ, որոնք այլևս չկան։ Հա, փոխվել է, բայց տենց հինը կա, էլի։ Հինը պահել են, հա, իհարկե։ Որպես կանոն երիտասարդները ինստիտուտ են ընդունվում, գալիս են մայրաքաղաք, կեսը գնում են հետ, կեսը մնում են այստեղ։ Ինչպես ստացվեց, որ դուք մնացիք Երևանում։ Ինձ թվում է, նախ ես որ գալիս եմ Երևան, ես ուզում էի ոնց որ ավելի մեծ կյանք գնայի, ավելի աշխուժ տեղ գնայի, հա, որտեղ իմ մոտ միշտ դե 2008 թվից եմ եկել, 2008-ին Գյումրին, այս Գյումրին չէր ընդհանրապես, հա, ու միշտ ոնց որ երիտասարդությունը ինչ որ աշխատանք չուներ, այն ժամանակ ինտերնետը այդքան զարգացած չէր, կյանքը չէր երրում, հա, շատ շատ, այսինքն օրինակ այսօրվա Գյումրին ու 2008-ի Գյումրին ընդհանրապես չես համատի, հա, ու ոնց որ ես ուզում եի ինչ որ այնտեղ ապրեի, որ պերսպեկտիվա լներ, որ ես կարայի աճեի, հա, ոնց որ զարգանայի եւ այլն, հա, ու երբ որ համալսարանը վերջացրեցի, այդ դիլեմանն էր, արդյոք ես ուզում եմ մասնագիտությամբ աշխատել թե չէ։ Հետո չգտա ճիշտ ասած բան, այդքան հետաքրքրություն, շատ փակ ոլորտ էր ինքը, շատ սահմանափակ էր, ոնց որ նոր աշխատատեղեր, նոր բաներ քիչ կարայր գտնել, ու ոնց որ դուք դի ինչ որ այդ փոքր տեղից սկսեիր, ինչ որ պետական ընկերությունը փորձեիր աճեր, էլի, հա, ունենց ստացվեց, որ չգնացի ոնց որ այդ մասնագիտական ուղղությամբ։ Ինչ արեցիք։ Ես դե ուսանող ժամանակվանից սկսել էի աշխատել, իմ ուտ ամեն ինչ մի քիչ շուտ է սկսվել, ես 5 տարեկանից դպրոց եմ գնացել, 15 տարեկանում ավարտել եմ դպրոցը, 19 տարեկանում համալսարան եմ ավարտել, 16-ից արդեն աշխատում էի, մի հատ բան էր, բենզինի լցակայան էր, որ գնում էի ինստիտուտ, հետո այնտեղ աշխատում էի, էլի, ոնց որ մի 2 տարի այդտեղ աշխատեցի, հետո ինստիտուտ ավարտելուց հետո ընկերները որոշեցին բիզնեսով զբաղվել, որոշեցին մթերային խանութ բացել, հետո հաջողել եք, թե ծախողումներ ծախողել եք։ Շատ եք դուժել ֆինանսական մասով։ Դե այն ժամանակվա համար շատ էր, մի $5,000 դուժել էինք։ Բայց այդ առաջի, հա, ասեք։ Ասեք, չէ, դուք ասեք։ Այդ առաջի հետդարկիր փորձներ, առաջի սենց ֆեյլներ, որ կարաք է սենց ծախողի ու դու հասկանաս, որ կարող ենք ասել, որ քանի որ դա առաջինն էր, դա ամենատպավորիչն էր։ Հա, հաստատ կարաք ասեք։ Այս պարակայում ասացիք ընկերներով։ Հա։ Դրանից հետո ի՞նչ հասկացաք, որ ընկերների հետ բիզնես պիտի չանեք, թե հասկացա, որ ընկերների հետ պետք է ընկերություն անել։ Շատ լավն էր։ Որոշից կարևոր է։ Կարող առաջի հասկից տենց այդքան չթվա կարևոր, բայց այդ ավելի կարևոր է, քան այդ գործը, որ իրար հետ կանեք, ըտեղ է նույն անձնական բանն է, հա, ասենք ընկեր է, ամուսին է, կին է, ծնող է, աղբեր է, երբ որ կա անձնական կապ, ու դա դու ուզում ես համատեղես աշխատանքային հարաբերության մեջ, դա տարբեր տեսակի հարաբերություններ է, որը որ իմ համար չի համատեղվում, էլի։ Հետո շատ հետաքրքիր, այսպես։ Հետո այդ տևեց մի 6 ամիս,
Ահակին մեր համար փորձ էր, իրենք ընկերով ենք։ Հիմա էլ ընկերներ եք։ Հա։ Ինչ լավ է։ Այսինքն այդ դժվարությունը ձեզ չբաժանեց իրայից։ Լինում են դեպքեր, երբ բիզնեսը չի հաջողվում, ընկերությունը փակվում է։ Մենք մի խոսակցություն ունեցանք, որոշեցինք, որ այս փակում ենք այս թեման։ Այլևս չեն կարա դառնում ոնց որ։ Ահա։ Ու տենց էլ եղավ։ Տենց էլ արեցինք, այդ ամենը մեր համար շատ լավ կյանքի փորձ էր, հա, որ շատ բաներ հասկացանք, հա, այդտեղ, թե ոնց է այդ բիզնեսն աշխատում, ոնց չի կարելի, ասենք, 50 մետր հեռավորությամբ մեծ սուպերմարկետի կողքում։ Այդ կարգի հեռատես չէիք։ Մի հատ 50 քառակուսիանոց հայատի մեջ խանութ էլի։ Բայց դա հետո սկսում ես վերլուծել, ցա հասկանում ես, որ այն կողքի խանութը ապրանքն ավելի էժան է ծախում, քան դու առնում ես մատակարարից։ Հա, այստեղ շատ նրբություններ։ Հա, լիքը բաներ կա, որ մենք այդ ընթացքում սովորեցինք ու այդ մեզ օգնեց, ինձ թվում է բոլորիս օգնեց հետագայում ավելի ճիշտ քայլեր անել ու այդ տարիքում այդ այտենց ֆեյլ անելը, հետո օրինակ sense բանկը ասում են, ինչքան երիտասարդ ես, այդքան ցախողումդ քո վրա էժան է նստում։ Ինչքան կարողանում ես, այդքան երիտասարդ ժամանակում կարողանում ես ցախողել, հա, որտեղ դու կյանքը դիմասն ա, չի ստացում էլ ես փորձում, չի ստացում, բայց ասենք երբ որ դու չգիտեմ 35-40 տարեկան ես ու ինչ որ մեծ ցախողում ես ուզում անես, չի լինում, ասենք այդ շատ ավելի բարդ է լինում։ Այսինքն ավելի ռիսկերի չես գնում, չէ՞, արդեն 50 տարիքում։ Դե, հա, ընտանիք ունես, չգիտեմ, փորձառությունը ցույց չի տալիս, այն ժամանակ գուցե այդքան փորձառությունս ավելի ռիսկով ես, հա, չես պատկերացնում։ Այդ պլյուս էներգիա շատ ավելի շատ է, հա, երիտասարդ տարիքում։ Հա։ Ուզում ես ամբիցիաներս, գիշեր ցերեկ աշխատես, հա, ոնց որ ամբիցիաները դիրա հերթին էլի։ Երբ որ այսքան դու երիտասարդ տարիքդ ճիշտ ես օգտագործել, հետո շատ ավելի լավ է ստացվում, էլի։ Ես իմ ուսանողներին միշտ ասում եմ, քանի երիտասարդ եք, պիտի չափից շատ աշխատեք, դա փորձառություն է, որ հետագայում ձեզ թույլ կտա ամուր կանգնել ձեր ոտքերի վրա։ Այո։ Ես ինքս էլ այդպես նաև փորձել, ինձ հետաքրքիր է, տեսեք, փորձել եք բիզնեսում ձեր ուրույն տեղը գտնել, ձեր առաջին ձախողումը արդեն ներկայացրեցիք, հետո ոնց հասակ, ոնց եկաք for you, եւ այդ ոնց ստեղծվեց ընդհանրապես, այդտեղ ինչ մեծ ձախողում եք օրինակ ունեցել, որը նաև օգնել է, որ գուցե այդ ձախողումը չլիներ, ավելի մեծ բարձունքի չհասնեիք, հա, այսպես։ Հա, հաստատ։ Ուժ է տվել։ Ինչ պատմեմ հետարքիր, 14 թվին, երբ որ Տաթևը արդեն մեր աղջկան Էլենիներ ունեցել, ու մի Էլենա երկուսից ավել արդեն մանկապարտեզ բաներ կնում, թե ռուբներ, չէ՞, երեխաս մեկ, պետք է արդեն ուզում էր աշխատել ինչ-որ մի տեղ, ու մտածում էինք ինչ անենք, ես էլ այդ ժամանակ ոնց որ մարքեթինգից ոչ մի գաղափար չունեի, էլի այդ ժամանակ Facebook-ը բան նոր ակտիվացել էր, ասենք կարանք ինչ-որ ապրանքներ վաճառենք, հա, Facebook-յան շոփով, Instagram-ի շոփով, ու 14 թվից սկսեցինք ինչ-որ տենց տանից ինչ-որ բաներ անել, դրսից ապրանք էինք բերում, ժամացույցներ, բիժուտերիա, ու այդ ժամանակ, քանի որ այս հագեցված վիճակը չկար, հա, այս marketplace-ը, այս ամեն ինչը, այդ ամեն շատ փակ էր, հա, ու մենք ոնց որ ներմուծում վաճառում էինք, ու մի քանի ամիս, երևի մի տարի չէր անցի, ու ողակին ծավալում էինք։ Ու ես մտածում եմ, որ Տաթևը ինչ-որ մի բան տանից զբաղվի, հետո պարզվեց, որ ոնց պետք է երկուսով զբաղվենք։ Ու մեր համատեղ ոնց որ բիզնես կյանքը այդտեղից է սկսել։ Ու մենք սկսեցինք այդ ժամանակ 10-11-ի գնալ, հասկանալ ինչ է աշխում marketing, հա, մենք չգիտենք այդ ինչ է։ Ու տարբեր մարդկանց մոտ սովորում էինք ու տեղից եղավ նաև մեր մարքեթինգի փորձը, հա, ու նաև սովորում էինք, իրարում էինք հենց մեր բիզնեսը, փոքր բիզնեսի մեջ։ Այսինքն դուք գիտելիքը միանգամից պրակտիկ դաշտում էիք իրականացնում։ Ու օրինակ ես հիմա որ հետ եմ նայում, 10 տարի անցել է 14 թվից, մենք այդ պահին ճիշտ ժամանակում, ճիշտ ժամանակին ճիշտ տեղում էինք, այսինքն կար դրա բացը, որը որ մենք ունեցանք։ Ու կարող է դինը հենց հիմա անես, կարող է չէ, հենց հիմա անես չի աշխատում, որտեվ բայց մենք այդ ժամանակ չգիտենք շուկան։ Մենք պրոստ փորձեցինք, ստացվեց։ Դա 16 թվականին արդեն մի հատ էլ օֆիս բացեցինք, թիմակից ունեցանք, այդ ահագին մեծացավ ու դրա վրա մենք սկսեցինք սովորել։ Նաև մի հատ մարքեթինգային էջենսի բացեցինք, սկսեցինք տարբեր ընկերությունների սոցիալական ցանցերի զարգացմամբ զբաղվել, այդ էլ նաև այդ մեր 10-10-ների արդյունքներ, որ մենք մարքեթինգ սովորում ենք, մեր բիզնեսի մեջ կիրառում ենք, հասկացանք, որ կարանք նաև ուրիշներին էլ օգնենք, հա։ Ու հետո եղավ for you idea-ն։ Ու երբ որ Ժենյան նարնեն այդ ֆորիում կային արդեն, հələ որ իդեայի փուլում էր, իրանց մոտ բացեր մարքեթինգային մասը։ Ու դուք միացեք։ Հա, ու ես ու Տաթևն ենք, ու իրանք առաջարկեցին, ասին եկեք մարքեթինգ չունենք, դուք դառեք մեր համահիմնադիրներից մեկը, որովհետև հիմա մենք իդեայի փուլում ենք, այնց մարքեթինգի մասը դուք կուրացիա կանեք։
ու այն ինչ փորձը որ այդ մի 4-5 տարվա կուտակել ենք, սկսեցինք արդեն այդտեղ իրականացնել։ Սկսեցինք ֆորիում իրականացնել, հա։ Հետաքրքիր է, փաստորեն այսպես կարող ենք ասել, համատեղ գաղափարները, համատեղ հմտությունները օգնեցին, որպեսզի կայանա բիզնես։ Հա։ Հիմա ուրիշ հարց ունեմ, բոլոր բիզնեսում գործունեություն ծավալող իմ հյուրերին դա հարցնում եմ պարտադիր։ Հայաստանում հեշտ է բիզնես սկսել։ Ես քանի որ ոչտեղ բիզնես չեմ սկսել։ Մի քիչ դժվարանամ համեմատել, հա, այստեղ օրինակ նպաստավոր պայմաններ են եւ այլն։ Բիզնեսմեն ընկերներից մեկը եթերում ասաց, որ այո, շատ հեշտ է սկսել, բայց դա պիտի պահես։ Ա ինքը փորձուներ դրսում բիզնեսներ սկսելու։ Չէ, դժվարանամ ամեն դեպքում ասել, որովհետեւ ոլորտն էլ կապ ունի, թե ինչ ոլորտ է։ Ինձ թվում է, որ փոքր բան սկսելը հեշտ է։ Այդ փոքր բանը մեծացնելը ու նաեւ ծեր ասացի պես այդ մեծ պահելը արդեն դժվար է։ Դե փորձուց է տալի, որ սովորաբար այդ մի քիչ արտասահմանյան փորձն է, որ ասում է 3-ից 5 տարվա ընթացքում բիզնեսները 90% փակվում է։ Իսկ եթե դու ինչ-որ մի իդեա ունես, ու ասենք 5 տարուց ավել այդ բիզնեսը աշխատում է, նշանակում է դու լավ գործ ես անում, դու նենց բան ես անում, որ մարդկանց այդ երկարաժամկետ պետք է։ Բայց չէ՞ որ միշտ պիտի աճի, մեծանա։ Այդ թվում տրանսֆորմացվի, պետք է փոխվի ինքը։ Այսինքն եւ ինքը հատկապես այսօրվա մեր 21-րդ դարում այս արագ աճի տենդենցի ժամանակ դու պետք է արագ տրանսֆորմացվես, լիքը բաներ, որը որ ասենք տարիներ առաջ ակտուալ էր, հիմա էլ ակտուալ չի։ Սկսած ասենք հանրային սննդից, ռեստորաններից։ Այստեղ ժամանակի շունչը զգալն է եւ թիրախները ճիշտ հաշվարկելն է։ Այս պարագայում բիզնեսի հիմքում թիրախն է, ով է քո թիրախը, ում համար ես դու դա անում, ի վերջո։ Այս պարագայում նաեւ ցես համար շատ կարեւոր է զգալ երիտասարդական շունչը։ Շատ կարևոր է, որովհետև սերունդը փոխվում է։ Ոնց եք կարողանում զգալ իրենց առաջին իրաց հետ շփվելով։ Ահա։ Որովհետև դու չես հասկանում այնտեղ ինչա կատարում, իրանք ուրիշ կյանքում են։ Իրանք ուրիշ մտածողություն ունեն, իհարկե։ Լրիվ ասենք ուրիշ է։ Հա, ուրիշ բաներին են կարևորություն տալիս, սկսած ասենք մարքեթինգան ինչ որ արշավներ ես անում, թե ասենք գովազդը, թե հիմա չգիտեմ ինֆլուենսեր մարքեթինգը։ Ինչ շատ արագ փոխվում է, հա, մարտիկ գովազդը ասում են, որ սա գովազդ է, իսկ առաջ մարտիկ TV-ով նայում էին, գնում էին այդ ապանքա առնում էին, հա։ Այդ մարտկանց հետ է պետք շատ շփվել ու երևի մնալ տրենդի մեջ, էլի պետքա միշտ չմեկուսացվել, պետքա տարբեր իվենտների մասնակցել, որ դու մաքսիմալ արդիական այդ ինֆորմացիան կարողանաս վերցնես։ Ու ամենակարևորը, ոնց ասում են Ամերիկայում, Silicon Valley-ում move fast, շարժվել արագ։ Այդ խիստ կարևոր է, շարժվել արագ, այսինքն բիզնեսում դու պետք է կայացնես արագ որոշումներ։ Երբ որ դու սկսում ես հանդաղել, այն, ով որ արագ որոշում է կայացնում, քեզ հաղթում է։ Դրա վառ օրինակը մեծ ընկերություններն են, ովքեր ինստիտուցիոնալ, հիերարխիկ համակարգով ու մի հատ փոքրիկ ստարտափ է, մի 4 հոգի են ինչ որ, կիսագրագետ, այդ մեր վրայով կարամ, օրինակով կարամ ասեմ, ու կիսագրագետի մասով ոչ բիզնեսից չեն հասկանում։ Մենք դից մենք ինչ-որ բան չորբան ստացում։ Դե արագ-արագ ինչ-որ բան են փորձում։ Այս փորձում են չիննում, այս փորձում են չիննում, մեկ էլ մենք բան փորձավ, իսկ այն մեծ կամպանիան, որ այդ մի բանը փորձեն ստացվի, մի 5 ինսպեկտոր պետք է անցնի, որ ասեն, հա, հաստատում ենք, որ այդ 1000 դոլարը ստեղ ծախսես։ Մենք ասում ենք, օքեյ, այստեղ բան է պետք փորձել։ Հենց այդ պահին ոնց որ որոշում ենք ասնաս, մենք եկիք փորձենք։ Դա մեզ մոտ է լավ աշխատում, հաշվի առնելով մեր ազգային առանձնահատկությունները, թե ընդհանուր եք խոսում։ Ամբողջ աշխարհում դա ամբողջ աշխարհում եք խոսում։ Այդ թվում նույն ստարտափ էկո համակարգում այսօր տարբեր ստարտափներ կան, որոնք այդ գիգանտ ընկերությունների հետ մեկտեղ կարողանում են արագ աճեն։ Նույն ասենք հիմա ունենք հա Microsoft, Google կամ Amazon, ու ասենք ինչ-որ մի հատ լուծում կա, օրինակ մտքիս է գալու noise cancellation-ի այդ աղմուկի cancellation-ի, որը որ կարաս ենց արագ մի հատ պրարիվանի ու մի քանի տարվա մեծ կամպանիա դառնա։ Դուք ասացիք հայտնվել ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում։ Ես հիշեցի համավարակի ժամանակահատվածը, որտեղ բազմաթիվ կայացած բիզնեսներ ուղղակի այսպես հայտնվեցին ներքևում, հա, ունեցան շատ կտրուկ այսպես ասած իջեցում։ Փոխարենը այդ դաշտը ազատվեց ու մասնագետներն ասում էին տեղ է ազատվել ու հիմա այն ժամանակն է, որ ով ավելի ակտիվ լինի, ավելի ճկուն լինի եւ ձեր ասած ժամանակը ճիշտ օգտագործի, նա կզբաղեցնի այդ տեղը։ Մենք COVID-ի ժամանակ ոչ մի օր չենք փակվել, բոլոր օրերը աշխատել ենք։ Դե ավելի ակտուալ էր, չէ՞, այսպես։ Ու մեր համար այդ շատ արագ աճի տարի էր։ Մեր թիմը այնքան արագ աճեց այդ ժամանակ, որ մենք չհասցրեցինք այդ մարդկանց բավականաչափ լավ
onboard-անել, հա, ոնց որ մցնել գործի մեջ մեր արժեքներին, մեր մշակույթին համապատասխան, այդտեղ ֆեյլեր ունեցանք, բայց ասածս ինչնա, որ այդ մենք այդ պահը շատ ճիշտ կարողացանք օգտագործել, որ մարտիկ տաննեն, իրանց այդ սերվիսը պետքա, ու դու կարողանում ես տաս, մենք այդ ժամանակ սուպերմարկետից ենք առաքում անում, ով ինչ ուզում էր առաքում ենք, էլի, ու այդ 20 թվականը մենք էքսպոնենցիալ աճ ունեցանք։ Ֆեյլերի մասին խոսեցիք, ես որքան հասկանում ձեզ, համար շատ կարևոր է մարդկային ճիշտ հարաբերություն կառուցելը ցանկացած ոլորտում, դա կլինի աշխատանքում, ընկերական շրջապատում, ընտանիքում, սիրելիի հետ, որը ինձ համար էլ է շատ կարևոր, աշխատանքում ընկերական հարաբերություն կառուցել միևնույն ժամանակ պահել սուբորդինացիան, աշխատող տնօրեն հարաբերություն ոչ բոլորին է հաջողվում, եւ որպես կանոն հարաբերություններում աշխատանքային հիմնական խնդիրը նաեւ լինում է դա, որ սահմանները չեն կարողացել ճիշտ պահել։ Արդյոք ձեզ հաջողվում է այդ ամենը պահել։ Մենք ընկերության մեջ ունենք արժեքներ սահմանած, որ մենք այս արժեքներով ենք առաջնորդվում։ Ամենակարևորներից մեկը հաջողությունը։ Օ՜, ինչու՞ բացեք, հա, իհարկե։ Այս թեման ասեմ, հա, հետո պոզիտիվ, պունկտուալ, պրոֆեսիոնալ, ինովատիվ, տենց հինգ հիմնական արժեքներ ունենք։ Ես կողմնակից չեմ այդ ընկերական աշխատանքային վայրում, հա, ու փորձել մեկի մյուսի հետ կապել, հա։ Դա խանգարում է, չի կարող։ Էլի գալիս է անձնական կապ։ Եթե կարելի է ենցանել, որ աշխատանքային միջավայրից դուրս լինի այդ ընկերական հարաբերությունը, ինչու ոչ։ Ինչու ոչ, հա։ Բայց ես դրան կողմնակից չեմ, հա, որովհետև այս մի հատ միջավայրը, որտեղ մենք նպատակ ունենք դրած, հա, մեր հաճախորդներին պետքա ծառայենք, պետքա բարձր որակի սերվիս տանք, ու ոնց որ էսա մեր նպատակը, երբ որ դրա հետ լինում ենք ես ու դուք իրար հետ ընկերներ, մենք արդեն եւս մի հատ ուրիշ ինչ-որ հարթության մեջ ենք իրար հետ շփվում, ու այդ երկուսը միշտ իրար հետ կոնֆլիկտ է տալիս, էլի։ Ես աշխատում եմ չսամանել ինչ-որ գծեր, հա, որը ստեղից չանցնենք, ընդեղից չանցնենք, բայց միջավայրը նես լինի, որ մենք ստեղ հստակ նպատակ ունենք, այդ նպատակի համար ենք եկի աշխատելու։ Այդ հաճախորդամեծություն, ճիշտ է։ Այո։ Եկեք խոսենք դրա մասին, էլի։ Հա, այդ շատ սիրելի ու շատ լավ թեմա է, մենք որ 2018-ին ֆորում սկսում ենք, ուզում ենք այդ արժեքները հասկանանք, հա, մենք ոնց որ այդ արժեքի իմաստը որն է, որ հասկանանք ինչի համար ենք անում։ Օրինակի համար, որևէ մի սիտուացիայում մեզ ոնց պիտի պահենք։ Օրինակ հաճախորդը ինչ-որ բանից դժգոհ է, մեզ ինչ-որ մեկը մտածում է, որ այդ ինքն է սխալ։ Հիմա մենք այդ համարում ենք, տենց թե չենք համարում։ Կամ ասենք, եթե պետքա պոզիտիվ լինենք, ինչ որ մարդ ունենք, թիմակից ունենք, ով որ ընդհանրապես պոզիտիվ չի, ամեն ինչին ասենք վատատա, էս պեսիմիստ, հիմա ինչ անենք, այդ մարդը, հա, այդ մարդը դա ապրում է, ապրելու ենք, աշխատելու ենք, թե չէ։ Ինչ եք անում։ Չենք աշխատում։ Ուհու։ Այսինքն այդ արժեքները մեզ օգնում է հեշտ կողմնորոշվել, հա։ Այդ արժեքները տանը ունենք, հա, չգիտեմ, ծնողների նկատմամբ, այս գործի նրա նկատմամբ, այս արժեքները մեզ օգնում է։ Ու հիմա այդ հաճախորդամեծությունը այն հիմնարար արժեքն է, որ մենք ասում ենք, որ հաճախորդը մեր դեպքում միշտ ճիշտ է։ Դրա շուրջ արդեն կառուցում ես քո ընկերությունը, հա, այն թիմակիցները, ովքեր որ հաճախորդ են սպասարկում, customer care-ը, իրանք պետք է այդ mindset-ով աշխատեն, որ հաճախորդը չի սխալվում, եթե ինչ-որ մի բան սխալա, ապա մենք կարայինք այդ վիճակը այնպես անենք, որ հաճախորդի հետ այդ խնդիրը չլներ, հա։ Ու տենց բազում кейսեր ունենք, հա, ասենք օրինակ кейս ա եղել, որ հաճախորդը հասցեն այլը ասել, հիմա ասում ենք դա հաճախորդն ա սխալ ասե, բայց կա նաև ուրիշ փիլիսոփայություն, բա դու կարայիր մի հատ էլ հարցնեիր, չէ՞, իրան, ասեիր խնդիրը առաջինը գտնենք մեզ մոտ, միշտ մեր մոտ գտնենք, այնտեղ չենք էլ մանկալիս, ինքը մի հատ էություն ա, որը ոչ չի սխալվում, այդ եկեք մեր գլխի մեջ ոնց որ այդ ֆիքսենք ու տենց գնանք առաջ, ու այդ մեզ օգնում է հասնել նրան, որ մարդը երբ որ ինչ որ խնդիր ունի, իսկ սերվիսի մեջ միշտ լինում է խնդիրներ, այդ մարդը հասկանում է, որ դու ամեն ինչ անում ես, որ իր համար լավ լինի, հա, ու ինքը հետո էլի հետա գալի, այստեղ վստահության շեմն է բարձրանում ձեր նկատմամբ, 80-90% դեպքերում դժգոհ հաճախորդը հետա գալիս, եթե դու իր հարցերը լուծում ես այդ պահին, շոյվում է նաև ինչ որ չափ ու դառնում է լոյալ հաճախորդ։ Այդ մարդը դառնա լոյալ, ինքը գիտակցումա, որ օքեյ, դե խնդիր ա եղել, ինչ-որ բան ուշացրել ես, ինչ-որ բան թարմ չի եղել, բայց դու քո մաքսիմումը անում ես, որ ինքը քող կնա քո մոտից։ Ու մնա։ Ու մնա։ Էստեղ էլ է շատ կարևոր։ Ժամանակի հետ կապված հետաքրքիր դիտարկում արեցիք, որ պետք է արագ կողնորոշվել։ Այո։
ես հասկացել եմ մի բան, որ ժամանակային մեր չափման ստանդարտ, այսպես ասած, դրսևորումները թեպես մնացել են, բայց ինքը իրենից արդեն ժամանակային ընկալումները փոխվել են։ Ձեզ համար ժամանակային ընկալումը ինչպիսին է, եւ ինչ է ձեզ համար ժամանակը ընդհանրապես։ Օ, չեմ մտածել դրա շուրջ։ Չէ՞ որ ժամանակն է, որ չես կարող պահել։ Ինքը գնում է միշտ։ Թե պոտենցիալը կա, ներկայում ես, բայց ապագան էլ կա, որ նայում ես։ Ես օրինակ երևի թե վերաբերվում եմ ժամանակին, որ այդ ընթացքում փորձես ստեղծել ինչ-որ մի բան, որը որ ավելի արժեքավոր է, հա, կամ ուրիշ ձև ասած, այդ նույն ժամանակում, եթե կարող եմ հարցը ճիշտ մեկնաբանեմ, նույն ժամանակում այնպեսի բան ես, որ արդյունքը տարավելագույնը լինի։ Ինչ կարա իր աներ, ասենք այսօրվա մեջ, որ ամենաշատ էֆեկտիվությունը ստանաս, եթե ինչ-որ մի բանից քիչ պետք է ստանաս, քո կարծիքով ավել լավ է այդ գործը ընդհանրապես չանես։ Իսկական բիզնեսմենի պատասխանը ժամանակը ճիշտ կառավարելու տեսանկյունից։ Հա։ Այս դեպքում այդպես կարող ենք ասել, գլխավոր վախը ծեր։ Ինչ փոլորտում։ Չգիտեմ։ Դուք որոշեք։ Շատ բանից։ Ինչ լավ է։ Դե եթե բիզնեսի մեջ նայենք, այդ վախը ամենուր է, այդ գալիս է քո հոգեվիճակից։ Հիմնադիր լինելը, ֆաունդեր լինելը ինքը բարդ գործ է։ Պատասխանատվություն։ Ինչ առումով, որ դու ունես, հա, շատ բաներ, որը որ դու քո պատասխանատվության տակ ա, հա, կողքից օրինակ չայլ է արվում, էլի կարող ասեն, դե ինչ-որ մարդումոց ստացվեց, հա, իհարկե ստացվելը կա, հա, բայց մի դեպքում դու ոնց որ 10 բանի համար ես պատասխանատու, մի դեպքում 100 բանի։ Ու քո հոգեկանը խիստ կարևոր է, որ պետք է լինի խաղաղ։ Ուհ։ Որովհետև միշտ լինում են դեպրեսիոն մտքեր, վախեցնող մտքեր, բավարարես չստացվի, բավարարես չստացվի, որովհետև ասենք 100 հատ հանգամանք կա, դու այդքան կայացած մեծ բիզնես չես, հա, ինչ որ մեծ կապիտալիզացիայով, որ դաժե այդ ցնցումները քո վրա շատ թեթև անդառնա։ Հա, դրա համար այդ ոնց որ հոգեկան վիճակի կայունությունը բերում է նրան, որ դու կարողանաս լավատես լինես, լավ բաներ մտածես ու առաջ նայես։ Բարդույթ, որը ձեզ խանգարում է բիզնեսում։ Բարդույթ, որը ինձ խանգարում է։ Ես ինչ կանել, հիմա տեսեք, մի հատ ուղղությամբ ասում եմ, որ օրինակ աշխատանքային միջավայրում պետք է հարաբերությունը պահել այդ միջավայրի մեջ, բայց ես նաև իմ մոտ խնդիր ունեմ, տեսնում եմ մարդկանց հետ ավելի մտերիմ լինելու, որ դիմացինս իմ հետ ավելի հեշտ շփվի։ Դուք ասացիք, որ հարմարավետ լինի ձեզ հետ շփումը, ամենասկզբից դա էլ նշեցի։ Հա, այ այդտեղ ես ոնց որ պրոբլեմ բարեր եմ տեսնում, որ ես ինչ որ նոր թիմակից կարողակա ու իմ հետ իրան հեշտ չլինի սկզբից շփումը։ Ու ես ոնց որ դրա վրա աշխատում եմ։ Բայց ով է ասել, որ ամեն ինչ պիտի հեշտ լինի։ Դե հա։ Հետպես որ նայենք, աջողության չենք ասնի, չէ՞։ Եվ մյուսը մեծ մտածելու խնդիրն է, որ ես տեսնում եմ, որովհետև մենք բոլորս ունենք մի կյանք, ունենք նույն օրը, չնաձեծված խոսքեր են, բայց դա է իրականությունը։ Մեկը նույն մի օրվա մեջ անում է մի բան, մեկը անում է 100 բան, հա։ Ու ինչքան դու մեծ ես մտածում, ինչքան մտա հորիզոնդ մեծ է, այդքան ավելի մեծ բանի կարաս հասնես։ Այսինքն մենք պատկերացնում ենք, որ ֆորիում պիտի, ասենք, չգիտեմ, օրական 20 հատ պատվեր ավելանի, մենք դրա շուրջ է մեր ուղեղն աշխատում։ Պատկերացնում ենք, որ 200 հատ պատվեր ավել պիտի անի, դրա շուրջ է աշխատում։ Իսկ այդ մայնդսեթը մտածելա կերպա։ Ինչքան մեծ մտածես, այդքան կգնաս առաջ։ Հետաքրքիր մի մտքեր էի կարդացել վերջերս, ասում է բիզնեսմենը փորձում է հավելյալ գումարը ոչ թե հավաքել, այլ որևէ տեղ ներդրել։ Ոչ բիզնեսմենը հավաքում է, եւ դրա համար բիզնեսմենը միշտ աճում է, իսկ այն մարդը, որը ուղղակի այսպես կտակում է, հավաքում է, հավաքում է, ոչ մի բանի չի հասնում։ Ինչ է ձեզ համար փողը, եւ արդյոք համամիտ եք այդ մտքից։ Սա վերջին հարցն է, որովհետեւ չունենք այլևս ժամանակ։ Հա, այրուք շատ արագանց։ Այո։ Տեսեք, Լուսնե ջան, այդ առաջին մտքի հետ շատ համաձայն եմ, այդտեղ երկու ոնց որ մտածելակերպի տարբերություն կա, հա, որ այդ մի բառը ոնց որ խնայողություն ասածն է, հա, այդ էլ ոնց որ մարդու վիճակից է գալի, այդ ոչ լավա, ոչ վատա, հա, օգտագործել էլի այդ հավելյալ փողը։ Մի դեպքում դու ունես ինչ որ մի հատ ֆիքս վիճակ, հա, կայուն այն ստաբիլության մասին, որը որ ես ասում եմ, եթե գիտեմ որտեղ կա էլի, ոնց որ երբ որ դու ինչ որ ստաբիլ ինչ որ միտեղ աշխատում ես, հա, ու կա բիզնեսը, բիզնեսի մեջ փողը դա միջոց է, հենց բառի ուղիղ իմաստով ինքը միջոց է,
ինքը եթե ինչ որ միտեղ հիմա դրածա, նշանակում է, որ այդ իր ամենալավ տեղն է։ Ուհ։ Իսկ եթե ինքը միջոցա, ինքը պետք է աշխատի։ Ա։ Ես կյանքում էլ ամեն ինչ տենց եմ նայում։ Այսինքն նյութական արժեքներ, ինչ որ ահա բաներ։ Այո։ Հա, տենց։ Այսինքն ինքը միջոցա, որը միշտ պետք է պատտվի, միշտ պետք է շրջանառվի։ Հրաշքների հավատում եք։ Ասիդ կան հետարքիչ։ Ինչ լավն էր։ Ես շնորհակալ եմ ձեզ ձեր հաջողության նոտաները ներկայացնելու համար, թե պատ երկչը հասցրեցինք լսել, բայց կարծում եմ կարևորագույն այսպես թե ձախողումների հետ կապված, թե հաջողությունների ու իսկապես նպատակներին հավատալու հետ կապված կարևոր մտքեր լսեցինք, որ գուցե երիտասարդները, որոնք նոր կյանք են մտնում բիզնես աշխարհ եւ փորձում են ձեզպես հանդուգ ընկալերի գնալ ռիսկերի, այս ամբողջ մեր եթերը օգտակար կլինի իրենց, որպեսզի կարողանան հաջողել։ Այո, հատկապես որ նրանք ուրիշ են, ավելի հետաքրքիր, ավելի նախաձեռնող, քան մենք էինք։ Հիշեցնեմ, սիրելի ռադիոլսողներ, այսօր ձեզ հետ միասին բացահայտեցի Forio AM-ի տնորեն Լևոն Գալստյանի հաջողության նոտաները, մնացեք հանրայինի հետ։